սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այսօր համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքի ազգային ժողովի նախագահ պարոն Միրզոյանին ուղարկել եմ օրենսդրական նախագծի փաթեթ, որի համաձայն ցանկանում եմ կարգավորում մտցնենք ՀՀ նախորդ գումարման ազգային ժողովի կողմից ընդունված հերթական վիճահարույց օրենքի նախագծին։ Մասնավորապես խոսքը վերաբերվում է աղբանության սանիտարական մաքրման մասին Հայաստանի Հանրապետության օրենքին, որը հատկապես փոքր և միջին բիզնեսի համար գործող տեսքով բավականին խնդիրները ուրեմն ստեղծում, բացի դրա խնդիրները ստեղծել։ Նախ նշեմ, որ այս նախագծով լուծում ենք տալու գործող օրենքում առկա բազմաթիվ բացերի, որոնք առաջացնում են ինչպես տարընթերցումներ, այնպես էլ կոռուպցիոն ռիսկեր ունեն։ Սակայն այժմ չեմ ցանկանա մանրամասների մեջ մտնել, այնուամենայնիվ կարգավորվող դրույթներից մեկի մասին անպայման կցանկանամ խոսել։ Գործող օրենքով սահմանվում է շինություններում, որտեղ իրականացվում է մեկից ավելի առանձնացած տնտեսական գործունեություն, աղբանության վճարն ամբողջությամբ հաշվարկվում է տնտեսական գործունեության համար սահմանված առավել բարձր դրույքաչափով։ Սա լուրջ խնդիր է ստեղծում հատկապես փոքր և միջին բիզնեսի համար, ինչը գաղափարական հակասություն է առաջացնում մեր կողմից ընդունված ծրագրի և մեր կառավարության գործունեության միջև։ Վերոնշյալը օրինակի միջոցով փաստ է։ Այսպես օրինակ բիզնես, որը ենթադրենք ունի 500 քառակուսի մետր տարածք, որից 480 արտադրական կամ պահեստային տարածք է, իսկ 20 քառակուսի մետրը առևտրային, գործող օրենքով աղբանության վճարն ամբողջությամբ հաշվարկվում է տնտեսական գործունեության համար սահմանված առավել բարձր դրույքաչափով և վճարվում է ամբողջ տարածքի համար։ Մասնավորապես, օրինակ Երևան քաղաքում, քանի որ առևտրային տարածքների համար սահմանված է 70 դրամ դրույքաչափը, ապա ամսական վարձավճարը այդ նույն տնտեսական սուբյեկտի համար կկազմի 35,000 դրամ։ Նոր առաջարկվող կանոնակարգով յուրաքանչյուր տեսակի տարածքի համար մենք առանձին կարգավորում ենք տալիս։ Օրինակ, նույն մեր գործող օրենքով մենք ունենք 480 քառակուսի գործող օրենքով, ուրեմն պահեստային և արտադրական տարածքների համար 5-ից 15 դրամ է սահմանված, ասենք նույն Երևանի ավականին որոշել է, որ 8 դրամ, հետևաբար մենք ուրեմն 480 դրամ կսահմանենք 480 քառակուսի մետրի համար 8 դրամով հաշվարկենք, քանի որ նա արտադրական և առևտրային տարածք է, և մնացած 20 մետրի համար նոր միայն առևտրային ուրեմն դրույքաչափով, այսինքն 70 դրամով։ Եթե օրենքը այս տեսքով մնա, կարծում եմ ոչ մրցակցային պայմաններ է ստեղծում արտադրողների համար, մասնավորապես եթե օրինակ հարևանությամբ առկա է 2 տնտեսվարող, որոնցից մեկը զբաղված է հացաբուլկեղենի արտադրությամբ ու վաճառքով, իսկ երկրորդը միայն վաճառքով, ապա գործող օրենքի տրամաբանությամբ ըստ էության արտադրողը հայտնվում է առավել ոչ նպաստավոր մրցակցային պայմաններում, ինչը արդեն իսկ մեր տրամաբանության որոշակի մեր կառավարության ծրագրի հետ կառավարական հակասության մեջ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն,